Ժողովուրդայոց, ես պիտի ուզեի, որ սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցությունը, ռամկավար ազատական գուսակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը եւ միացյալ հայ երիտասարդները հավաքվեին ավելի լավ առիթով, հավաքվեին մեր հայրենիքի անկախությունը ավելի լավ առիթով դոնելու համար, Սակայն հայրենի մեր իշխանությունները մեզի բարդացրեցին, որ ավելի քան 90-ամյա մեր ցավը մեր մեջ, գծգող ցավը մեր մեջ, մենք բոլորս միանանք այս հավաքը կազմակերպելու համար, որպեսզի ժողովուրդը կարողանա խոսք ասել և Թուրքիո իշխանություններուն, և Հայաստանի իշխանություններուն, և ընդհանրապես միջազգային կարծիքին. Եվ այսօր ես ուրախություն ունիմ հանուն այս ժողովրդային հավաքը կազմակերպող հանձնախումբին ձեզի ընդերցելու այս հավաքին կողմը որդեգրվելիք փանացևը հայտարարությունը, որը պետք է ուղարկենք Երևան, որը պետք է ուղարկենք Անկարա, Փարիզ, Վաշինգտոն եւ աշխարհի բոլոր անգույները, որպեսի մարդիկ լսեն մեր ժողովրդի առողջ ձայնը. Ժողովրդային հավաքի բանաձև Հայաստանի ու ժողովրդի ամբողջական շահերի պաշտպանության անհրաժեշտությունից ելնելով եւ նկատի ունենալով, որ օգոստոս 31-ին հրապարակված Հայաստանի և Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու և երկկողմ հարաբերությունների զարգացման կզով նախաստորագրված երկու փաստաթուղթերը լի են հայ ժողովրդի ընդհանրական շահերին հակասող մի շարք վտանգավոր դրույթներով, մենք համաժողովրդական այս հավաքի մասնակիցներս հայտարարում ենք, առաջին, հայոց ցեղասպանության պատմականությունը անժխտելի փաստ է, անընդունելի ենք համարում պատմության, հարթության և երկխոսության շրջակցից ներս պատմական փաստաթուղթերի ու արխիվների ուսումնասիրությունը որևէ մակարդակի հանձնախմբի կամ ենթահանձնաժողովի կողմից. Նման քննարկումը ոչ միայն անթարնալի գերբով կասեցնում է ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը, այլև ամբողջովին իմաստազրկում է տասնամյակներ շարունակ հետևողական և հսկայական չանքերի գնով հայ ժողովրդի ձեռքբերած նվաճումները և տասնյակ երկրների կողմից ցեղասպանության ճանաչման փաստը. Երկու, Հայաստանն ու Թուրքիան անդամակցելով ՄԱԿ-ին և այլ միջազգային կազմակերպություններին արդեն իսկ ստանցել են միմյանց սահմանները ճանաչելու միջազգայինորեն ընդունված պարտավորությունները. Իսկ այդ հաստատումը առանցին փաստաթղթերով ամրագրելն ու հաստատելը Հայաստանի Հանրապետության կողմից Թուրքիայի ներկա սահմանների պաշտոնական ճանաչումը նշանակում է զիջել մեր ժողովրդի պատմական, հողային, փարոյական և իրավական ամբողջ իրավունքները հանուն անհավասար ու անարդար հարաբերությունների հաստատմանը. Երեք, փաստաթղթերի մեջ տեղակայված բոլոր տեսակի անհարկի մանրամասն պայմանների կողքին ակնառու գերբով փասակայում է ասկերի իգնորոշման իրավունքի սկզբունքը, ինչով պայմանավորված է Արցախի արչի արդար լուծումը. Չորս, հայոց ցեղասպանության ճանաչման և հայթադի հետապնդման իրավադերը
Hamain Hay Jogovurtne. Lini Hayastanum Tespirkum. Savoch miayn mer nakhdineri yev mer serntii al nayev hay jogovurti abaka serntneri iravunki artsne. Hayastani handraberutyan ishkanutyunnere iravaganoren liazorutyune chunen hay jogovurti anurits Turkiayi het panaktsayin sagargutyan arargatartsnel hay jogovurti artar iravunknere hakkabes